Դատարկ կտավը խոսում դարձնելն արվեստ է, բայց երբ այդ կտավը բացահայտում է նաև գինու արվեստն, այստեղ վերլուծությունները մղվում են երկրորդ պլան։ Մաչանենց դասական անապակ կարմիր գինու էներգետիկ համն արտացոլվում է գեղանկարիչ Օլեգ Կալիցենիայի վրձնին պատկանող Գրիգոր Մաչանենցի կերպարում։ Օլեգին ոգեշնչել է Մաչանենցի էներգետիկ դաշտը։ Նա ինձ փոխանցեց իր էներգիան, նա է սիմպոզիումի հիմնադիրը, նրա մեջ և արտիստիզմ կա և բազմաթիվ այլ հատկանիշներ։ Եվ դա հիմք եղավ, որպեսզի իմ կտավներում պատկերեմ Գրիգոր Բաբախանյանին։ Այստեղ ներկայացրել եմ նրա էներգիայով լի պարը, այս կտավը խորհրդանիշն է Գրիգոր Մաչանենցի չսպառվող էներգիայի։ Գեղանկարիչն այս նկարը ստեղծել է անցյալ տարի, երբ առաջին անգամ մասնակցում էր Մաչանենց արվեստի միջազգային սիմպոզիումին։ Ինձ համար սա բացարձակապես անսպասելի ժեստ էր, երբ ինձանից թույլ տվություն հարցրեցին, որպեսզի իմ նկարը ներկայացնի Մաչանենց գինին։ Ինձ ասացին, որ բոլոր կտավներից իմ ստեղծած այս կտավն է համապատասխանել Մաչանենց գինին ներկայացնելու համար, և ընտրվել է այս նկարը նրա համար, որ հետո, երբ մարդիկ ըմպեն գինին, վարակվեն Գրիգորի պարով։ Ես մեծ հաջողությամբ համաձայնեցի և անմիջապես պատասխանեցի, բայց ես ուզում եմ փորձել այդ գինին։ Շտապում եմ տալ հաջորդ հարցս. Ինչպիսին է գինու համը։ Ես փորձել եմ գինին, այն ինձ շատ է դուր եկել, որ ունի անսովոր համ, և բոլորին խորհուրդ եմ տալիս փորձել այն։ Замечательный вкус сухого вина, который придает тебе энергии. Սիմպոզիումի մասնակցության համար Բելարուսից Հայաստան եկած նկարիչը երբեք չի մտածել, որ իր կտավը կհայտնվի Մաչանենց գինու շշի վրա։ Она довольно простая, у неё ничего Նկարը հասարակ է, այնուամենայնիվ հենց այս նկարը ամենից լավն է նայվում որպես Մաչանենց գինին ներկայացնող պիտակ։ Ես նկարելուց չեմ մտածել գինու մասին, ես մտածել եմ Գրիգոր Մաչանենցի էքսպրեսիայի մասին։ Նա այստեղ կարծես պատրաստվում է թռչել։ Երիտասարդ նկարիչը հպարտություն է զգում, որ իր նկարը զարդարում է Մաչանենց գինին և դարձել է գինու այցեքարտը։ Գինու այս տեսակի վրա ներկայացված է պարող Գրիգոր Մաչանենցի պատկերը և հակառակ կողմում հենց այստեղ դուք կարող եք գտնել ստեղծագործության հեղինակի, այսինքն իմ անունը՝ Օլեգ Կալիցենիա։ Գեղանկարիչը Մաչանենց արվեստի միջազգային 7-րդ սիմպոզիումի ընթացքում կրկին ոգեշնչվել է Մաչանենց ընտանիքով։ Սա սիմպոզիումի ընթացքում արված առաջին կտավն է։ Նկարել է Արփինե Բաբախանյանին, կտավում հայի կերպարն է արտացոլված, ասում է Օլեգ Կալիցենիան։ Իսկ Գրիգոր Բաբախանյանին այս անգամ նկարել է այլ կերպարում, ասում է, ընթացքում քիչ-քիչ բացահայտում եմ Բաբախանյան ընտանիքի շնորհները։ Это Арарат. Я очень большое творчество Սարյանը. Սա Արարատն է, ես շատ մեծ եմ գնահատում Սարյանի ստեղծագործությունները։ Հնարավոր է սա այն չէ, ինչպես նա է նկարել, բայց ես աշխատել եմ պահպանել նրա վառ գույները, մինիմալիստական ոճը։Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։